Կամակոր այծիկները։ Կամակոր այծիկները։ Երկու կամակոր այծ մի նեղ կամրջի վրա հանդիպեցին։ Երկուսը միասին չէին կարող անցնել կամրջով, պետք է նրանց մեկը մյուսին ճանապարհ տար։ «Դու ետ գնա, որ ես անցնեմ», ասաց մի այծիկը։ «Ինչու դու ետ չես գնում, որ ինձ ես ասում», պատասխանեց մյուսը։ Այծիկները վիճեցին, ճակատ ճակատի խփեցին, սայթաքեցին ու ընկան ջուրը։ Մյուսը «Այ քեզ շաբաթն է»։ «Այ քեզ շաբաթ», Ջանի Ռոդարի։ Արթնացա երկուշաբթի, հորանջեցի երեքշաբթի, չորեքշաբթի անուշ-անուշ ձգվեցի, հինգշաբթի կրկին քնեցի, քնեցի ուրբաթ, շաբաթ ու գործի չգնացի, կորչի գործը ասացի, լավ էր արդեն կիրակի, ամբողջ օրը քնեցի։